Այսօր երեկոյան ժամը 5-ին Կոտայքի մարզպետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ հանդիսավոր նիստ, որի ընթացքում մարզում կատարված փոփոխությունները մարզի ձեռքբերումներն ամփոփեց մարզպետ Կավալենկո Շահգալձյանը։ Այսօր սեպտեմբերի 21-ի այս տոնական դրամադրություններին միախառնվում են ուղի 20 տարի առաջ համայն հայության յուրօրինակ օրդվումի զրնգու երևերներ ու բոլորիս մոտ ստեղծում վերապրումի ինքնատիպ զգացողություններ և կարծես հայության հավաքական այուն այսօր էլ մի խորհրդավոր ներկայությամբ թևածում է յուրականչուրիս օգում։ Ազգային անվտանգության խորհրդի անդամ ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանը իր շնորհավորանքն ու բարեմաղթանքը հղեց ներկաներին։ Այսօր մենք ձեռք ենք բերել անկախություն ազատություն։ Իսկ անկախություն ազատությունից հետո մեր պետությանը ժողովրդին հրաժեշտ է պետության զորացում, տնտեսության զարգացում, ժողովրդի բարեկեցություն մարգավաճում, որը պետք է մենք բոլորս միասնական կարողանանք իրականացնել, որ մեր ժողովուրդը բարեկեցիկ մարգավաճ կյանքով ապրի։ Շնորհավորական ելույթներով հանդես եկան կրթական, ռազմական, մշակութային և այլ ոլորտների ներկայացուցիչներ։ Վերջիններս խոսեցին իրենց բնագավառում այս 20 տարիներին ունեցած դժվարությունների, կորուստների և նվաճումների մասին։ Մարզի զարգացման գործում ներդրած ավանդի համար Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով տարբեր ոլորտներում ավանդ ունեցած գործիչներ պարգևատրվեցին հուշամեդալներով և պատվոգրերով։ Պարգևատրումը կատարեցին ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանը, Կոտայքի մարզպետ Կավալենկո Շահգալձյանը։ Շնորհակալագրեր, պատվոգրեր և հուշանվերներ հանձնվեցին նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի և Կոտայքի մարզպետ Կավալենկո Շահգալձյանի կողմից։ Շատ մեծ տպավորություններով այսօր ինձ երջանիկ եմ զգում, և որ մեր Հանրապետությունը, անկախ Հանրապետությունը 20 տարեկան է, և նրա համար, որ ես ստացա առողջապահության բնագավառի ամենաբարձր պարգևը Հանրապետության նախագահի կողմից, արժանացա պետական պարգևի, դա իմ համար, ինչպես ասում են, կարելի ասել ամենամեծ պարգևն է, և կյանքում երազել եմ, որ դա կարող եմ ստանալ։ Ուրախ էի հենց այսօրվա տոնակատարության հրապարակում, որ սկսվեց, շատ բնականոն էր, մեր Կոտայքի մարզի ողջ բնակչությունը նմանվում էր իր տոնակատարությամբ 20-30 տարիներ առաջ, որ հրաշալի տոներ էին նույն պետական, այդպիսի մի տպավորություն ստացա ես հենց սկզբից, որովհետև մարդիկ ժպիտ ունեին իրենց երեսին, ջերմագին տրամադրվածություն են և այլ, այդ ամբողջը գալիս է ասելու, որ մեր անկախության տարիներին հնարավոր է եղել պետության քրտնաջան աշխատանքի շնորհիվ, ինչու՞ չէ, ամբողջ բնազգաբնակչության, որ կայացել է, ինչ որ աստիճան, ինչ որ հաջողություն ունենք մենք, այդ հաջողությունն է, որ այսօր մենք կարողանում ենք ժպտերես տոնախմբության վերացել։ Մասնավորապես շնորհակալ եմ ես Հանրապետության նախագահից այս կառավարական պարգևով ինձ պարգևատրելու, բնականն ես ավելի պարտավորեցնում է ինձ հետագայում ավելի լուրջ, ավելի բարդ, ավելի հայրենանվեր աշխատանքներ կատարելու մեջ։